Ինչ հապատահել, տապորը տապրած կենա։ Значит так, մի քանի օր առաջ մենք որոշել էինք փորձի փոխարեն գնանք պիցցա ուտելու։ Դե տղերքը պրինցիպի չպետք է իմանային, բայց տղերքը ամեն ինչ իմացան։ Երեք չառաջ օրը մենք որոշեցինք բոլորովս չգնանք փորձի։ Փորձի տեղը տղերքը չկային, բայց իրանք նորից ամեն ինչ իմացան։ Ու ամենաահավորը, երեք իմ աբեդից հետո մենք որոշել էինք Լուիզային կապենք մի փոքր պայալնիկով տանջենք այս մասերը։ Բայց մեր օպերացիան պրավալի գնաց, որովհետև նորից տղերքը իմացան։ Ինչ եմ ուզում ասեմ, որ մեր մեջ կա բերալից թույլ մարդ, այլ կերպ ասած կրիսա։ Իսկ ինչ-որ մեկի վրա կասկածներ կան, կացին ախպեր։ Էդում հետեիր։ Կացինի ախպերը քո։ Կասկածի տակ բոլորն են, բայց ավելավա ինքը պրիզնատ գա։ Ունենք 5 վայրկյան ժամանակ։ Լիլի, փաստորեն դու ես։ Չէ, ես ուղղակի ուզում էի ասեի կարելի է դուրս գնալ։ Հիմա Հա, ուղղակի դպրոցում էլ երբ որ չգիտեի ինչ ասեի, ասում էի կարելի է ես դուրս գնամ։ Էլ մի զուրցրի, հա։ Ամենակռիսի հավանական թեկնածուն դա դու ես։ Զարա, բայց ինչի եմ ես կռիս։ Այտենց, որովհետև այնքան վիրահատություններ ես արել։ Ինչ իմանանք, մինչև այդ ինչ ես եղել, կարող կռիս ես եղել։ Երեխեք, դուք իմ մասին տենց վատ կարծիք ունեք։ Նու, ճիշտն ասած մենք քո մասին ավելի վատ կարծիք ունենք, բայց դե չենք արտահայտվում էլի։ Վայ, ինչ եք վրա տվել էս աղջկան, որ ուզում եք իմանաք մեր միջի ամենահավանական կրիսի տարբերակը այդ Զարանա։ Հայ, էդ ի՞նչ է հայ մայր։ Ինչ օպլիկացի հա Զարա, որովհետև դու ես աշխատել վիտամինակումբում ու լավ ճանաչել ես Չարենցին, Գրիգին, Պոնչին, Գորին։ Մի քիչ շատ մարդ չես ճանաչում։ Հա, էլի, տղերքի հետ ավելի մոտ ես, քան մեր։ Էդ ինչ կապ ունի։ Հետո եկեք թեմայից չշեղվենք, հա։ Միա ձեր ուշադրությունը սևեռեք նրա վրա, թե այս ընթացքում ամենաշատ տեքստերը ում համար են գրվում։ Սցենարները նկատի ունեմ։ Ում համար։ Քիզետի տոմը չկա, քիզետի։ Ու դեռ բարձ չի ինչի համար։ Ոչ տաղանդ ունես։ Ոչ էլ տաղաններ։ Մի րոպե, հա։ Իմիջիալից ես էլ ունեմ կասկածներ։ Ես շատ կասկածում եմ Մաշայի վրա, բայց քանի որ Մաշան տապորով է, իմ բոլոր կասկածները ավտոմատ ծրվում են Անահիտի վրա։ Այդ իսկականից, երեխեք, հաստատ Անահիտն է։ Դու այդ ո՞նց եկար այդ համոզմունքին։ Դե տեսեք։ Անահիտը ամուսնացած է, գնում ամեն ինչ պատմում է իր ամուսնուն, ամուսինը գալիս պատմում է Զարային, դե Զարան էլ արդեն ֆիքսել ենք, որ տղերքի հետ շատ մոտիկ է, գնում ամեն ինչ իրանց պատմում է, վերջակետ։ Մաշ, ինձ որ լսես հենց հիմա Լիլիին տապորով կխփես, անկախ նրանից ինքը կրիսա թե չէ։ Մի պարզ ճշմարտություն կա երեխեք ջան, սենց դեպքերում միշտ մեղավորը նա է, ով ամենասուսիկ փուսիկն է, ամենաաչից քաշածն է, ամենանեյտրալն է։ Ու էտով է։ Ես իմ Սոնա, ես իմ։ Так, ստոպ, Սոնայի վրով կասկածներ չֆրա։ Ինքը այդ անշնորհքությունը չի արել, Էդ ինչի։ որովհետև մենք միասին ենք բոլոր անշնորհքությունները անում։ Ճիշտ ասած, եթե Մաշայի ձեռքին տապոր չլիներ, ես կասեի, որ Մաշան ու Սոնան են գնացել տղաներին ամեն ինչ պատմել, բայց քանի որ Մաշան տապորով է, իմ կասկածները ավտոմատ ծրվում են Անահիտի վրա։ Տոմա, դու անգլուխ դիավորը կարդացել ես։ Հա, Իսկ զգացել ես։ Մաշա, իսկ դու երեք խոզուկները կարդացել ես։ Հա ինչի։ Հեչ, ուզում եի իմանալ մինչև հիմա ընկերներիդ հետ կապ պահում ես, թե չէ։ Всё, Տոմա, իմ համբերությունը ու քո կյանքը իրար հետ են ավարտվում։ Վաշ։ Ես ինչ չեմ ներում։ Սենց սխալ բան ես իմ կյանքում թույլ տված չկայի։ Մի 10 վայրկյան ուշ մտնեի բեմ, ամեն ինչ շատ ավելի լավ էր լինելու։ Ինձ մի հատ հարց տամ, էլի։ Տարիքի հետ ընդհանրապես կապ չունի։ Ասա։
Դու համաստեղությամբ ինչի տարում ես ծնվել։ Առնետի։ Խնդրեմ։ Մայեստրո, վաշ վիխդ, թրցրեք գլուխը։ Չնայած որ թրցնեք, մեկավոր թրցնեք, երկրորդ հելի աճելու է։ Լսեք, այս ձեր պալատում որևէ ադեկվատ մարդ կա։ Լուիզա, ուղղակի մենք ինչ անում ենք, ինչ որոշում ենք, մեզանից մեկը գնում տղաներին պատմում է։ Մեր մեջ գործ տվող կա։ Տվող։ Կոնկուրենտ ունեմ։ Ժողովուրդ չեք մտածում ով է դա։ Պարզ չի։ WBO վարկածով նախանձի չեմպիոն Գյուրզարա Սահակյանը։ Բարև ձեզ, աղջիկներ։ Привет, Զարջան։ Լավ ես։ Մարշ ջան, բա մյուս անգամ ինչով ես բեմ դուրս գալու, տանկով։ Կարեն տանկը չի կարա տանկով դուրս գա բեմ։ Դու սոս մնայ շտիկնոշ։ Մի հատ հանգստացեք։ Ես արդեն բեմում եմ ու բացակտրիկ կրեմ ինչ է կատարվում։ Հիմա ես կասեմ, կար։ Ուրեմն մեր աղջիկներից ինչ որ մեկը թաքուն տղերքին ինչ որ բան ա տվել։ Ուրեմն առաջինը ես հաստատ այդտեղ չեմ եղել։ Եվ երկրորդը Լիլի ջան։ Ինչ ա եղել Զարա ջան։ Նա, ստոպ, ես կասեմ։ Կարեն ջան, մեզանից մեկը ինչ որ գալիս է ու ձեզ սաղ ինչ որ պատահում է պատմում է։ Այսինքն դա այդ որ մի 10 օր առաջ մենք գնացել էինք փորձի փոխարեն պիցա ուտելու, դուք իմացաք, չէ։ Չէ, չենք իմացել, նոր եմ լսում։ Իսկ որ երեք չառաջորը բոլորս փորձից ուշացել էինք, դա այդ իմացաք, չէ։ Մարշ ջան, դա էլ եմ առաջի անգամ լսում։ Իսկ այն որ Լուիզային պետքա կապեինք, պայալնիկով տանջեինք, այդ իմացաք, չէ։ Չհասկացա։ Այդ պայալնիկով որոշել եք ինձ սպանել։ Լավ էլի Լուիզա, մի րոպե էլի լուրջ հարց ա քննարկվում, ինձ սպանել, հետո դու մեռնող պտուղը չես։ Հետո։ Հա, էլի Լուիս, հələ սպասի։ Մարշ ջան, ինչից ենթադրեցիր, որ մենք ամեն ինչ գիտենք։ Դե կար ջան, ես քանի ժամանակը շատ տարօրինակ երգ ես պահում։ Ու այդ ինձ ասում է մարդ ով տապորով դուրս եկել բեմ։ Իսկ ինչ որ մեկը ֆիքսեց, որ Մաշան հենց նոր հատ գործ տվեց։ Բայց քանի որ Մաշան դեռ տապորով է, իմ բոլոր կասկածները ավտոմատ ծրվում են Անահիտի վրա։ Հիմա ուշադիր ինձ լսեք, հիմա բոլորը ծրվում եք դեպի աջ ու գնում եք պատրաստվելու։ Արագացեք։ Աջ։ Գնանք։ Ինչ անենք։ Ասում եմ մենք էլ գնանք։ Չհասկացա։ Կանեն այդ որոշել են սպանել, դու ասում ես գնանք պատրաստվելու։ Դե լավ, Լուիս, դրա մասին մենք իմացել ենք ու կաղախել ենք այդ ամեն ինչը։ Հաստատ, իսկ ո՞նց եք իմացել։ Թե Զարայի 1000 տարի մոտիկություն է։ Գնացինք պատրաստվելու։ Ավելի բարձր ծափարություններ նվիրենք Սոնա Եսայան, պրոֆեսիոնալ դենս ստուդիոյին և իհարկե մեր Women's Club-ի վագրիկ աղջիկներին բարձր, շքեղ։ Շնորհակալություն։ Հայլուներ ամենից։ Բարի երեկո, բարի գալուս Women's Club։ Այո, սիրելի հեռուստադիտող, եթե դուք այս պահին ձեր էկրաններին տեսնում եք Լուիզային և ինձ, դա նշանակում է, որ դուք կրկին դիտում եք Women's Club-ը։ Պատմությունները լինում են հորինված կամ իրական, առեղծվածային կամ միստիկ, իսկ Women's Club-ի բեմում կլինեն միմիայն հումորային պատմություններ։ Բեմում է Stories Edge-ը, դիմավորում ենք Պոնչին Զիրյանին և իհարկե Women's Club-ի մեր գեղեցկուհիներին գնացինք։ Այո, Women's Club։ Լավ մարդիկ, սիրուն մարդիկ։ Ոնց եք։ Լավ է։ Շատ լավ է։ Մենք ներկայացնում ենք Stories Edge-ը և միանգամից առաջին story-ին Ամեցեք։ Բարի օր աղբես։
Առաջին ստորին հայրը եւ որդին։ Տղա ջան, Արիստել է։ Ասա պապա ջան։ Արա երեք դուք եք շենքի կողքը մարդ տփե։ Չէ, պապա ջան։ Խի է սուտ խոսում, արա։ Սուտ ես ասում դոնձի, արա։ Սուտ քեզ կյանքում չեմ ասել, պապա ջան։ Երեք դուք չեք 10 հոգով շենքի կողքը մարդ տփե, արա։ Չէ, պապա ջան։ Ոչ չէ, արա, ուզում ես ասես դուք չեք եղել մասկեքով մեկի ոտերը ջարդել եք շենքի կողը, արա։ Չէ, ասում եմ հայր իմ։ Արա ոնց չէ, արա, երեք դուք չեք եղել, արա, որ մասկեքով 10-15 հոգով բիտեքով բանով մեկի ոտերը ջարդել եք, քրֆե մրֆել եք, արա։ Չէ, պապ, հորս արև թե մենք ենք եղել։ Հա։ Քո արև։ Դե քել տնանք ովքեր են դրանք, արա, օրը։ Հաջորդ ստորին պատկերացրեք կանալիզացիայի աշխատողը։ Արա դե հազար ասեն գոնե 6-ից հետո մի կեր եկել ենք։ Յա, բալիկ ջան, լարի։ Արի ձայնային օգնի։ Ֆու։ Այս հոտին մինայի, դեմից տահաճա, հետո հաճելի, արի։ Ես ուր ես էթում։ Դպրոցից գնում եմ տուն։ Ալավ դե իշ տուն, արի ձայնային ես ցելոֆանը բռնի օգնի։ Ֆու։ Արա ես սովոր ես էլի, արի։ Ֆու։ Հələ ասա տնա մեսօր ինչ ես ստացել։ Մաթեմից ինչ ես ստացել։ Մաթեմից 2 եմ ստացել։ Հա, 2 ես ստացել։ Հա։ Հա, երևի քոնը հայոցն է, հայոցից ես լավ։ Չէ, հայցել է 2։ Արա, հայոցից էլ է 2։ Հա։ Հա, երևի քոնը կենսաբն է, կենսաբից բանից։ Բացարձակ 2-ա։ Արա, կենսաբն էլ է 2։ Հա, քոնը երևի լեզուներն է, հայոց լեզու, ռուսերեն, իսպաներեն, պատեմ։ Չէ, սաղ 2-ա։ Արա, էդ էլ է 2։ Սաղ պագալովն 2-ա։ Արա, դե լուր ես տուն էթում, մեկը 2 տարուց ավարտում ես, գազ հետս աշխատես, ենա մենա աշխատի, էլի այս ավարտում։ Շնորհակալություն։ Շարժվենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք ծովափերից մեկում։ Արա, ուրա էտի, արա։ Քույրիկ ջան, հայ ես։ Հա։ Այ քուցավը տանը։ Ուրեմն երեք կնգասետ եկել ենք Բաթումի, ասենք տժանք մժանք քիչ չոփոն մոփոն անենք։ Ինչ ասում։ Հա, ֆրֆրացինք բան արինք։ Արա ասես ֆրացի տեսա կնիկս չկա ու կորցրի։ Յա։ 2 օր չեմ գտնում, ցավը տանեմ։ Վայ։ Հա, տեսա հայ ես ասի գամտենամ կարողա միամիտ տեսել ես։ Վայ քու։ Չէ, չեմ տեսել։ Չեմ Որ տեսել։ ես ասում, կորավարա կնիկս։ Լսի բասի։ Կարող տենց մտելածով, լողալով գնացել, սկել խորտակվելա։ Այ ցավ տանեմ բերանտխերով բաց։ Ասպասի։ Կարող տենց քայլելուց գնացել, միամիտ ծառից վրացի անգել վրեն։ Այ ցավ տանեմ բերանտխերով բաց։ Ասպասի։ Կարող մտելածով տենց լողալով գնացել, եկել ակուլաները եկել կերել են։ Այ ցավ տանեմ բերանտխերով բաց, յո։ Հալավը տենց չարվի, տանջվի, ջայլ տղա ես կնիկա էլի, մի անգամ էլ կամուսնանար։ Այ ցավ տանեմ բերանտխերով բաց, մի անգամ էլ Շնորհակալություն։ Շարժվում ենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք աղջիկները մեքենայի մեջ մի հոգին վարում է։ Ոնց որ մարդ գցեցինք։ Հա, դե լավ ոչինչ։ Ոնց որ մարդ գցեցինք տակը։ Հա, դե լավ մարդ հայլի։ Էլի մարդ գցեցինք տակը։ Հա, դե լավ ոչինչ։ Շունը։
Հաջորդ ստորին պատկերացրեք Մուրացկանը փողոցում։ Աղջիկ ջան, որ խնդրել մեր կոկոպեկ կտած, գնամ միած ստոլիկ արաղ առնեմ, սենց, միատ էլ երշիկ առնեմ, սենց երշիկ, որ երշիկ ես ասում մեջը սաղ յուղա, սենց կետ կտրտեմ, զակուսկիով խմեմ, հետո սենց քայլեմ էտ համարա չրպավեմ ասվալտին բենի վրա քնեմ, 2 կոպեկ, կտաս։ Չէ, չեմ տա։ Այ, ստեղ անկեղծությունը հետ չի գնահատվում, հա։ Աղջիկ ջան, որ խնդրեմ աբերացի փող կտաս 2 կոպեկ։ Շնորհակալություն։ Տոնա Պետրոսյան։ Եվ մեր վերջին ստորին պատկերացնենք փողոց։ Այս խմանք։ Իա, կուկու ջան, հələ արիտ զեզեմ ինչ է տալի։ Ինչա։ Ասում եմ արիտ զեզեմ կեզ ինչ է տալի բալես։ Չհասկացա, դուք ձեզ իմ տեղն եք դրել, միատ հավաքվեք իա։ Լավ, հավաքվեք եմ։ Արիտ զեզեմ ինչ է տալի, լարի։ Իսկ միատ հանգստացեք, այդ ոնց եք խոսում։ Էլի դու չգիտես, էլի արիտ զեզեմ ինչ է տալի, լավետարելի։ Միատ ձեզ պատշաճ պահեք, հա։ Արա ինչ պատճաշ, արա այսպես կերած եմ, դրոշտ արիտ զեզեմ ինչ է տալի, լարելի։ Վայ դե սպանեցիք, ինչ հա տալի։ Ձեզեն հետ է տալի։ Շնորհակալություն Beyond Stories Edge-ներ, ձեզ հրաշալի տրամադրություն, մենք ձեզ շատ ենք սիրում։ Մենք շնորհակալություն մեր բարձր ծափարությունները, մեր տաղանդավոր աղջիկներին եւ իհարկե Պոնչին ու Զիրոյանին։ 21-րդ դարում տղամարդկանց եւ կանանց կարելի է տարբերել նաեւ սթենդափի միջոցով։ Ու ինձ թվում է բոլորը հասկացան, որ Women's Club-ում կրկին ստենդափի ժամանակն է ձեր ֆանտաստիկ ծափարությունների ներքո բեմը արտակը տրամադրում ենք Գրիգին, գնացինք։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո։ Բարձր ծափարենք ակումբի, որը նվիրված է կանանց։ Ես ուզում եմ ամենասկզբում ձեռք բարձրացնեն են կանայք, ովքեր իրենց համարում են խանդոտ։ Ովքեր են խանդոտ։ 1, 2, 3, Հարությունյան Լևոնը։ Շատ լավ, այսինքն կա դալիճում մոտավորապես 8 խանդոտ կին ու մոտավորապես 70 կին, ով հենց նոր ինձ խաբեց։ Okay։ Շատ լավ։ Ես այսօր ոնց հասկացաք խոսալու եմ խանդից։ Կան խանդի տարբեր տեսակներ։ Կա մանկական խանդ անգամ, կա ընկերական խանդ, կա տղամարդու խանդ ու կա աշխարհի վերջը, Արմագեդոնը, կանացի խանդը։ Աշխարհի ամենատարօրինակ ու աննորմալ խանդը։ Ասում են կանայք սիրում են ականջներով ու դրա համար որ կանայք ամեն ինչ անում են որ կախվեն տղամարդու խոսքերից ամենափոքր բանը ուզում են գտնեն հաստատ տղերքի հետ եղել է այն որ խոսում ես ընկերուդ կամ կնոջդ հետ ինչ որ մի հատ բան ես պատմես մեկի ընթացքում իր դեմքից հասկանում ես որ դու այդ տիպտիչը պատմեի
որ դեմքից հասկանես, որ դա-դա-դա-դամ։ Ես սկսում ես մտածել, խի է մարա ես էսի պատմում, ու ինչ ես անում, սկսում ես մաքսիմում շուտ ու քո համար անվնաս ավարտել այդ պատմությունը։ Մոտավորապես սենց, պարամ-պարամ-պամ, պու։ Որ այսինքն ուզում ես ավարտես, ասենք օրինակ ասում ես, երեք Կիրիգունը Սերոփի հետ դուս եկան գիշերը, նստեցինք ավտոն, մեկի մի հատ աղջիկ եկավ խփեց ու իր դեմքից հասկանում ես, որ խի ասեցի աղջիկ, ու ինչ ես անում, սկսում ես այդ պատմությունը փրկել։ Աղջկան գեշացնում ես սկզբից, ասում ես մի հատ անդուր աղջիկ խփեց, երեք, ասում մի հատ անդուր, ավտոն էժանացնում ես, որտեվ կնոջ համար թանկ ավտոյով աղջիկը միշտ կասկածելի է։ Հետո ասում ես, ավելացնում ես տղամարդկանց, ասում ես մարդ եկավ ընթացքում, հետո ասում ես հեր եկավ, աղբեր եկավ, մաքսիմում լիքը տղամարդ ես ավելացնում այդ պատմության մեջ, ու այն բան երբ որ քեզ թվում է դու իդեալական շարել ես, գեշ աղջիկ, էժան ավտո, լիքը տղամարդ ու թվում է քեզ որ կյանքում ինքը չերցնի, բա հետո վեր այդ աղջիկը ինքը գտնում է այս արծի ամենանուրբ տեղը, ասում է երեք գիշերը Սերոփի հետ ուր դից էի գալի։ Իսկ մենք տղերքս տես չենք, մենք չենք ուզում սենց ուշադիր լսենք պատմության ամենակասկածելի մասը, ասեմ ավելի, մենք չենք էլ ուզում լսենք, մենք չենք էլ լսում, տենց էլ անում ենք, տղերքը կզգան, են որ սենց աղջիկ ընկերուին կամ կին ինչ-որ մի հատ բան է պատմում, սենց ոգևորված, են որ դու այս սենց ես յանտենում։ Սենց պատմա մենք գիտեք երբ ենք մենակ ֆիքսում, մենք ֆիքսում ենք մենակ այն պահին, երբ որ տենում ենք, որ սենց լռել է, պատմը վերջացել ու սենց քեզ է նայում։ Ու այն որ դու պետք է հիմա ինչ-որ բան ասես, ու ինչ անում տղեն, հիշում է իր կնոջ ասած վերջի երկու բառը, ու փորձում է վստահ մտնել խոսակցության մեջ, այն որ ասենք ասել է, ես էլ ասեցի չէ, ճիշտ եմ, չէ արեմ, որ հա բա ինչ, բա հետո այդ ոչխարը, հա բայց քեզ աղբորս ոչխար ասում։ Գիտեք, ասեցի, որ կանայք սիրում են ականջներով, բայց իրականում մենակ ականջ բառի ատառն է ճիշտ։ Կանայք սիրում են iPhone, կանայք սիրում են ավտոներ, կանայք սիրում են առանձնատուն, ադամանդ։ Իսկ տղամարդիկ սիրում են աշկերով, մենք աշկերով ենք սիրում։ Ոնց է տղամարդը ֆիքսում աղջկան աշկերով, չէ՞ մենք այսպես նայում ենք, այսպես ամորսոս ուշադիր նայում ենք, միացած ոտից գլուխ, հետո գլխից sense ներքև։ Նույն ձև ոնց որ ավտոներին, որ չամաչեն կարող ասես գանք մտե հետևը նայենք, այսպես, sense նա ծխմենք տնանք ձիքա թե ձիք չի, քշածա թե քշած չի, շուռ տվածա թե շուռ տված չի, աբիվ կեքը զավացկոյա թե կարածա։ Չնայած էտի տենց նայլով չես ջոգի, էտի պետքա նստես քշես նոր ջոգես։ Էտի տենց է, մի խոսքով ինքը պետքա աչքերով նայի ու այսպես գնահատի։ Ու իզուր չի որ գալիս է ժամանակը տղուն հենց որ տանում են տղեն հենց որ գնում է որ դառնա տղամարդ, ոնց է կոչվում այդ արարողությունը, աշկերը բացել։ Սովորաբար այդ արարողության գլուխը կանեցա քերին, ասում է տանենք երեխու աշկերը բացենք ու ուրա տանում քերին։ Տանում է մի հատ տեղ այդ աշկերը բացողի մոտ, մեղմ ասած ոչ այդքան հրապուրիչ, ոչ այդքան երիտասարդ, ոնց ասեմ, 90 թիվ օպել, քերու նախքին քշած օպելներից։ Այն որ տղու աշկերը բացվում է, այն որ նայում է դեմքին, ուզում է ֆռա քերուն ասի քեր ջան իմ համար քնած էի, խի բերեցիր աշկերս բացի։ Էդի գիտեք որ աշկերը բացելն է, այն որ աշկերը բացում վերջացնում է, տղեն հագնում է, ասում է ստեցություն ձեզ ու գնում է, այդ աշկերը բացել է։ Ամուսնությունից հետո, բայց ինչ է լինում, թուլանում է տղամարդու խանդը ու ավելանում է կնոջ խանդը։ Ապացուցված է, որ 90%-ով մոտավորապես խանդը բաղկացած է երևակայությունից։ Ինչ է լինում ամուսնությունից հետո։ Ամուսնությունից հետո կինը կռվի ամենաթեժ պահին ասում է ինչ։ Գնա լրբերիդ մոտ։ Լրբերիդ մոտ, շատ է ինքը պատկերացնում, շատ։ Մի քանի հատ են։ Ինչ է դուս գալիս խանդոտ կանանց լոգիկայում, իրանց պատկերացման մեջ մենք մեր երազած տղերքն ենք, այդ է դուս գալիս։ Ոնց է պատկերացնում խանդոտ կինը իր ամուսնուն, երբ որ իր հետ չի, պատկերացնում է սենց մաչոյ քայլվածքով իր մարդը սենց գնում է, այսենց դանդաղ մտնում է մի հատ թանգանոց կլուբ, Բրեդ Պիտի սանրվածքով, Բանդերասի հայացքով, Բեքեմի թեթև թրաշով, Ավետ Բարսեղանի ճարտար լեզվով, սենց մտնում է կլուբ, այսենց նստում է բարի մոտ, Ջեյմս Բոնդի նման,
ու աղջիկը գալիս են, sense վրա են տալիս իր մոտ, վրա են տալիս լրփերը, այն էլ ինչ լրփեր, մեկը մեկից սիրուն, դեմքով, տեսքով, այս մասը փոսիկներով, որ սաղ ինքը աշվարկել է, մուլատկեք դաժը կան իր պատկերացման մեջ, ու ինչ է ինքը պատկերացում, ինքը պատկերացում է, որ իր մարդը այդ լրփերին այսպես ճտտսնելով կպցնում է, այսպես ճտտսնելով կպցնում է, իր մարդ են, բեղերով, փորով, գոտին մինչև պորտը քաշած մարդ։ Իրա ֆանտազիայի մեջ այսպես ճտտսնելով կպցնում է, այն ձյաձը, որ քեֆերի ժամանակ պարելուց չի կամ ճտտսնի սենց անում, այդ ձյաձը իմը այսպես ճտտսնելով կպցնում է։ Հետո աղջիկներից մեկին երկու բառ ասում, իր մարդը Ջեյմս Բոնդի ոճով ասում է համազասպ, միլիտոսյան համազասպ։ Ու վերցնում է այդ աղջկան տանում է հյուրանոց ու սաղ գիշեր ինչեր ասես չեն անում այդ այլանդակները իրար հետ։ Մարդ են, որ գործից այնքան հոգնած է գալի տուն, որ ձիվանին 10-ին դանթում է, կնգա պատկերացման մեջ գիշերը այլանդակ ակտիվ կայֆերի մեջ է մարդը, այլանդակ։ Իսկ առավոտ արթնանում են ու այդ լիրփը հագնում է մարդու սարոշկեն, որ հենց ինքն էր նվիրել ու համազասպը բերում է իրան կոֆև պաստել։ Համոզված եմ համազասպը երազում է սենց կյանքի մասին, բայց իրականում տես չի։ Իրականում այդ պահին համազասպը գտնվում է մաքսիմում ջրվեժի ռեստորաններից մեկում, իր քաչալ ընկերների հետ, սենց փորով լրփերի հետ իրան։ Գիտեք որ լրփերի ովքեր մենակ լրփանում են բլոտի ժամանակ, որ ասում են խիթերձը չաս իրար, այդ ու առավոտ շատ շուտ է տուն եկել մարդը, առավոտը շուտ է տուն եկել, որովհետև սաղ գիշեր այդ լրփեր հետ նստած հիշել են բանակում ոնց են բիչոկի թաղում արել ու ղժացել են իրար հետ սաղով։ Կնոջ այս խանդի թոուբոյի մեջ գալիս է մի հատ պահ, երբ որ կինը ասում է ամենապարադոքսալ ու ամենալեգենդար արտահայտությունը, ինչ ասում։ Ինչ ուզում ես արա, մենակ ես չիմանամ։ Ու այդ ասում է այն կինը, որ ամեն ինչ անում է, որ ինքը իմանա, ամեն ինչ անում է ինքը իմանա։ Այն կինը, որ ահա Այն կինը, որ գիտի մարդու բոլոր պարոլները, կարդացել է բոլոր SMS-ները, այն որ նենց է մարդու դեմքը չոտքի ընդունում, որ թազ iPhone-ի Face ID-ին բացվում է, այդ կինը ասում է, ինչ ուզում ես արա, մենակ ես չիմանամ, հասկանում եք կանեք, որ էդի ձեր օրինած ամենամեծ սուտն է, էդի դաժե տվեց անցավ ձեր են մյուս ստին, ես 6-ից հետո հաս չեմ ուտում, որ նիար եմ, դաժե դրան տվեց անցավ։ Իսկ տղամարդիկ ամեն ինչ անում են, որ դուք չիմանաք, ձեր խորհրդով, ձեր ասածով մտածում են ձեր մասին, ամեն ինչ անում են, որ չիմանաք։ Հեռախոսի մեջ չի գրում Լիլո Ստրիպտիզորշա, գրում է Հայկո Խադավիկ, որ դուք չիմանաք։ Բայց եթե չես ուզում իմանաս, խի ես զանգում Հայկո Խադավիկին, հետո զանգերը գնում է չի վերցնում, խի ես մտածում, խի ես կասկածում։ Խադավիկա, քնած է, սաղ գիշեր պարել է։ Այն կինը, որ չի ուզում մի բան իմանա, ինչ անում, զանգում է ամուսնուն, սենց երրորդ գուդոկը գնում է, բայց պահում է մինչև վերջ, չի անջատում, պահում է մինչև վերջ, որ իմանա, իմիջիալից այդ գուդոկները կանացի պատկերացման մեջ հաթաթ ունեն անուններ, խանդոտ կնոջ ուղեղում ունեն անուններ, առաջինը դե զանգը գնաց, երկրորդը հեսա կվերցնի, երրորդը երևի չի լսում, չորրորդը չհասկացա, հինգերորդը վեկալ ոչխար, վեցերորդը, թե ասան չի մեր կուրսի սակոին չուզեցի արա, Թողի մենակ սակոն, սաղ ինստիտուտն են գացեր ոտերիս տակ արա, այդ ընթացքում գնում արդեն 7-րդ ու 8-րդ գուդոկը, հետո գալիս է 9-րդ գուդոկը, գուդոկ, որից հետո կարա քանդվի իր ընտանիքը, դրանից հետո գալիս է 10-ը, ես գնում եմ մամայից տուն, հետո 11-ը պրոստը երեխեքն են, մեր 8-ը, բջջային օպերատորը հասկանում է, որ կարան էսա իրանք բաժանվեն ու անջատում է կապը մի անգամից։ Կռիվը տեղափոխելով SMS-ների դաշտ, կնիկը գրում է մի անգամից ուր ես, աշխարհի ամենավախենալու SMS-ը։ Դրանից հետո գալիս է, եթե չես պատասխանում, գալիս է տիեզերական մասշտաբներով ամենավախենալու SMS-ը, պրոստը հարցական։ Մեկ է տղամարդը տենում է, գրում է կզանգեմ ու դրանից հետո ոչ մի բան կինը չի գրում։ Մաքսիմում մի րոպե հետո տղամարդը հետ է զանգում։
Ու քանի որ մեր հաղորդման ֆորմատը թույլ չի տալիս, որպեսզի մենք ցույցադրենք եւ ներկայացնենք, նկարագրենք բռնության տեսարաններ, դաժան տեսարաններ, արյուն, ինքնասպանության փորձ, եկեք անցնենք այս զանգից, ես չասեմ թե զանգի ժամանակ ինչ ա եղել ու գալիս եմ մի հատ էլ տարիք, որտեղ արդեն էլ խանդ չկա, արդեն էլ ոչ ման չկա, դի պապի ու տատիներն են, սա արդեն տեսել եք, որ պապին ու տատին իրար նստած են, որ պապին ասում է տատին, հեսա գնում եմ ջահել սիրասներից մոտ ու ֆռմակես աշկովա տալ։ Տատին չի խանդում, որտեվ ինչ խանդի, որտեվ գիտի, գնա, չգնա, մաքսիմում բանը, որը կարանի, այս է։ Շնորհակալություն, այսօրվա համար պատրաստել է այսքանը, սիրելի տղամարդիկ ուշադիր եղեք, եթե ձեր 4-րդ վիդեոը գալիս է անպայման վերցրեք, ձեր այդ գրիգներ հատուկ Women's Club-ի համար։ Ծափարեն գրիգին, իհարկե, շնորհակալություն շատ գրիգին, ձեր տրամադրությունը այս պահին ես համոզված եմ էլ ավելի կբարձրանա, որովհետև մեր հաջորդ համարը կրկին շատ ծիծաղել է։ Ծափել լսեցի եկա կարճան։ Ինչ է եղել։ Խնդիր կա կոլեսներում։ Ինչ խնդիր։ Այս անգամ զառա երեխու խնդիրն է։ Չեն կարում լուծեն։ Ու Ոնց չզանգել է ասպիրանտուրա, հիմա դեից լուծում են էլի հեռախոսով։ Ու մնացածն էլ իլին բացատրում են ինչա ասպիրանտուրան է։ Դի ագին երկար կտևի։ Շատ երկար կտևի։ Բա ինչ ես առաջարկում։ Առաջարկում եմ կարճան, մի քիչ բլբլաս։ Լավ, Գրիգ ջան, ես 8 ամսական երեխա չեմ, որ բլբլամ։ Հա, բայց քաղցր տարիք է, ոչինչ, բլբլամ է քիչ կարճան։ Արի միասին բլբլանք։ Միասին բլբլանք ժողովուրդ։ Բլբլանք։ Գալի չէ բլբլանք։ Բարի երեկո։ Խնդրեմ ներկայացեք։ Ես Նատալի Տոնոյանն եմ, դիմահարդար, ներկայացնում եմ Anti-Beauty Zone գեղեցկության սրահը։ Anti-Beauty Zone։ Ձեր գեղեցկության սրահում են ձեզ այսպես գեղեցկացրել։ Yes, այո, ես ինքս։ Yes, I'm անգլերեն, yes, ինքս, yes։ Ինքները ձեզ գեղեցկացրել եք եւ եկել եք Women's Club։ Այո։ Ոչ ոք չի օգնել։ Ոչ ոք։ Այսինքն մարդ չի աշխատում։ Աշխատում։ Ես ինքնուրույն եմ։ Դուք այդ գեղեցկության սրահի հիմնադիրն եմ։ Ահա։ Ինչով է տարբերվում ձեր beauty, excuse me, Anti-Beauty Zone, ինչով է տարբերվում։ Ոչ մեկ այդ անունը միանգամից չի կարող ասի, բայց ինչ դժվար է։ Դժվար է։ Հատուկ եք տենց դրել, որ ոնց էր, տենց։ Հաջողության գաղտնիքը է, դա։ Հաջողության գաղտնիքը հենց է դա։ Zone։ Չէ, իրականում գեղեցկության սրահից զատ մենք կատարում ենք մեզ մոտ կան դասընթացներ։ Դուք բոլորդ գիտեք, որ մեր օրերում դիմահարդարի աշխատանքը ամենատրենդայինն է։ Բոլորս գիտենք։ Ինչքան ժամանակ է արդեն կա Anti-Beauty Zone-ը։ Նոր ենք բացվել, դեռ մեզ հետաքրքիր կադրեր պետք են, այսինքն եթե կան մարդիկ, ովքեր ցանկանում են մեր թիմին միանալ, կարող են։ Ունեք լավ կադր, հա? Կադրը լրիվ։ Կարա։ Կա, իհարկե կարա։ Դուք սովորեցնում եք ձեզ մոտ նաև։ Այո, մեզ մոտ կա դասավանդում եւ հիմնական շեշտը դրված է դասավանդման վրա։ Այսինքն մենք ի տարբերություն մյուս դպրոցներից առաջարկում ենք մեր սաներին սկսել հիանալի ստարտափ հենց մեզ մոտից։ Այսինքն ավարտելուց հետո յուրաքանչյուր սան ապահովում է թե աշխատանքով եւ թե հետագա իր վերապատրաստումները միանշանակ անվճար։ Բայց հենց մասնագիտական ոլորտում չէ՞, հենց չի որ ավարտում է սուպերմարկետում տոպրակ լցող աշխատում։ Պրոստը ծանոթ եք տեղավորում եք։ Դե կարա ամուսնանա, ամուսինը չթողնի ու դե տենց կարա ամուսնանա շատ բան հիմա։ Դե պատերա տալի լավ կադրերին։ Լավ կադրերը ամուսնանում են ու պատեր եք տալ։ Պատեր ենք։ Նատալի ջան, ու իրոք դուք բոլորին պատրաստում եք ապահովել գործով։ Միանշանակ։ Իսկ կարող ուզում եք Լեննականից քայլելով գաք Երևան։ Ես Աբովյանից գալիս եմ մեկն։ Էդի տես կադաստրի պետ, չի ձգի վարչապետ։ Լավ, Նատալի ջան, իսկ ինչ իվենթներ ունեք մոտակայքում, որ կարող է հետաքրքրել։ Մինչ այս տարի մենք 2 հատ մեծ մաստեր կլաս ենք արել, որից մեկը Երևանում է եղել, դիմահարդարման մաստեր կլաս։ Ֆորմատը մեր այնպիսին է, որ յուրաքանչյուր կին, անկախ մասնագետը թե ոչ, կարող է անկախ սեռից յուրաքանչյուր դուխով կին։ Յուրաքանչյուր դուխով կին, թե դուխով կին։
Դուխովկա, Ես յուրաքանչյուր դուխովկին միացնում ենք, դնում ենք մեջի ուտելիքը տականում։ Մի խանգարի դեպար։ Լավ։ Լավ աստե։ Չեմ մոտիկ։ Լավ դե գիր։ Որ խնդրեմ բեմ կբարձրանա։ Միանշանակ։ Կամ խանգարեմ։ Ծափարենք Նատալին մի հատ իր տեսքի համար եւ շնացուցիչ տեսք ունի։ Մեր ասպարեզը գնալով ծանրանում է եւ կարծում եմ Հա, Գրիգին էլ կարող եք պատմել։ Լավ։ Լիլին էլ է այդ նույն ձեր ասպարեզի շարժումներից անում մեկ-մեկ էս բեմում։ Կներեք, մենք կապված ենք։ Որտեղ է, ստեղ։ Այսօր իմ Ստեյից ներքև։ Ստեյից ներքև։ Որովհետև հա, այս վերջերս տենդենս ենք տենում։ Այդ նրանից է, որ տարածված է, որ վզից տարբերվում է։ Այսինքն միջև կրծքեր, կոպիտ։ Հա, դե գոնե տենց վադալաս։ Կոպիտ ուրիշ ձև է։ Կոպիտ ուրիշ ձև է։ Լավ, ձեր մաստեր կլասի մասի խոսակցությունը ծիսակ մնաց Նատալի ջան։ Լսում ենք դες։ Հունիսի 9-ին կայանալու է մեծ մաստեր կլաս, որը լինելու է հետաքրքիր ֆորմատով, այսինքն անկախ դիմահարդարման մաստեր կլասից դուք կարող եք տեսնել այնտեղ հետաքրքիր ֆեշն ցուցադրություն, ջազ իվենթ եւ վարել հետաքրքիր երեկո մեր հետ։ Այսինքն եթե ես հաղորդավարեմ կամ վարեմ այդ երեկոն ձեր հետ։ Այո, ունենք հաստիկ նման։ Շատ լավ։ Ոնց է պայմանները։ Պայմանները դուք թե ասեք։ Լավ, Նատալի ջան։ Ես մաքսիմում ուզում եմ չխանգարեմ, սենց տեղ տանեմ։ Զավեշտալի դեպք կարող եք մեզ պատմել կամ դեպքեր։ Նշանակ։ Սենք լավ, սենց կենցաղային, հա, ասի գեղեցկության սրա բան, բայց մենք այսօր բոլորս գիտենք, որ հարսեր են, չէ, գալիս առավոտյան կամ գիշերը Գիշերը։ Գիշերը։ 5-ից դե պիտի սարքենք մինչև լինի։ Հա լավ, մի տես մունատարի ցավը տանեմ։ Չէ, իրականում։ Բայց 5-ից լուրջ, իրոք։ Դե լինում, այո։ Կախված է ինչ Ինչն եք սարքում։ Ես այդքան մարանում կար ջան։ Իմ հետ միշտ վատ դեպքեր են լինում։ Քանի անգամ եք ամուսնացել։ Ոչ, դեռ չեմ ամուսնացել։ Հարսների հետ կապված։ Հարսների հետ կապված։ Հարսների հետ Այնց ոնց որ սիրուն սարքում ես, նորմալ ամուսնանում է, անցնում է մի ամիս։ Ոչ զանգ, ոչ բան։ Մեկը դուրսը քայլում ես, գալիս է հետևից քաշ քշում։ Ինքան է քաշ քշում, մինչև ասում ես ինչ ա եղել ախպերս։ Հետո ասում ես ես կնգաս բերելու եմ գլխի տամ, տարատուն լվացացրեցի, էս սով է։ Մեր բարձր ծափարությունը Նատալի Ջամյան։ Ձեզ մաղթում ենք միշտ կան ձեզ մոտ այնքան սիրուն աղջիկներ, որ ձեր գործը մի քիչ թեթև լինի։ Հեսա նվեր քարտեր կտամ կբարիշ։ Այդից սկսեիր, ասում են, այն պոլե չուձեսի բանը, պատտեք մի հատ բառաբանը։ Ես գոհ։ Էս ինչ քարտա։ Ես ինչ որ մեկի հարսանիքի նկարն է։ Էս երկուսի, այդ իմ նկարն է, այդտեղ։ Օ։ Ես էլ պիտի ցույց տամ։ Նվեր քարտ, Չանես ջան, 50,000 դրամ։ Շատ շնորհակալ եմ։ Սա Women's Club-ին։ Սա ավտոմատ գնալու է մեր աղջիկներին։ Որովհետև ես չեմ ուզում գամ ու հետո իրան ձեզ քաշ քշեն։ Միգուցե դուք ունեք ընկերուհի կամ, չգիտեմ, ծանոթ մի հատ աղջիկ։ Կամ չգիտեմ ինձ էիք նայ։ Կամ դուք ունեք ընկերուհի կամ չգիտեմ։ Կամ եսիմ։ Ես չի ուզում։ Շատ լավ։ Մենք ես կփոխանցենք մեր աղջիկներին ձեր ճուտտվությամբ։ Շատ լավ։ Մենք Նատալի Տոնոյան, Anti Beauty Zone, շնորհակալություն։ Շնորհակալություն հրաշալի զրույցի համար։ Իսկ ձեզ հետ բլբլում էին։ Գրիգը եւ իհարկե Չարենցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լուիզա Կան միջոցառումներ, որոնց կազմակերպելը տանտերից բավականին ժամանակ է խլում։ Իսկ ովքեր չունեն այդ ժամանակը, դիմում են հատուկ գործակալությունների։ Ուրեմն, հարսանիքի պատրաստություն Women's Club-ի բեմում։ Իսկ բեմում են Women's Club-ի չամուսնացած մեծամասնությունը ձեր բարձր ծափարությունների ներքո։ Դիմավորեք։
Բարի երեկո, բարով եք եկել մեր լաքշուրի վիդինգ կազմակերպություն։ Մենք առաջարկում ենք քաղաքի ամենաթույն հարսանիքները, մի հատ պաչեմ էլի ձեզ։ Տանեմ ամենալավ հարսանիքները, ամենալավ դալիչներով, ամենաթանկ ավտոմեքենաներով, ամենասիրուն ազապներով ու հարսնաքրերով ու ամենակարևորը ամենաթույն թամադաներով։ Հեսա դավթարս բացեմ, ասեմ։ Ուրեմն Էդի Մերֆի, Վալդիս Պելշ, Իվան Ուրգանտ, Ավետ Բարսեղյան, դուք պրոստ 11 իշքան փող եք նախատեսը, ես պրիմիկոմ զանգարում եմ իրան։ 15,000 15,000 զանգում եմ Ավետ Բարսեղյանին, $15,000։ Ալո, ավջան պրիվետ, աղբերս։ Դրամ Ավես կզանգեմ ջիգեր։ Գժվել ես արա իշ դրամ։ 15,000-ով չունեք այդ դավթարում ինչ-որ մի թամադա։ Այդ ցավը տանեմ 15,000-ովսկի դուք ձեր երեխու հարսնիկը չեք վարել։ Ինչ դավթար։ Ստեմ մի հատ սալֆետ կոկար, էսա։ Թամադա ձյոշ։ Ես ինչ համարա, 094, հլը արիստե։ Բարի երեկո։ Ձյոշ մստիկ համար գործ եմ կպցրել։ Էդ չի ես տենց հերու նստում։ Բերանիցս հոտ է գալի։ Արի ծամոն կտամ, արի։ Ես ինչ համովա։ Ելակի։ Չեմ ասում ինչի համովա, ասում ես ինչ համովա։ Նա ոտեցի, հետո գտամ եմ։ Բայց չի կպցնում աչքի տակ։ Որտև ականջիս հետո որ կպցնում եմ գողանում են։ Աչքիս դեմը էլի որ չգողանա։ Ինչքանով է վարում ջաջը։ Այդ կախված է միկրոֆոնը ես եմ բերում թե դուք։ Դե մենք միկրոֆոն չունենք, դուք պետք է բերեք։ Ես միկրոֆոն չունեմ, դուք պետք է բերեք։ Լավ, միկրոֆոնը մենք ենք բերում, ինչքանով եք վարում։ 15,000։ 15,000։ Լավ, գոնե վիդեո բան կա, տենանք ոնց է վարում, ասենք վիդեո կա, հերոսի մեջ է YouTube-ում է։ Գիտես ոնց է, վիդեո կա YouTube-ում, բայց այդ վիդեոյում ես չկամ։ Այ հոպար ջան, այ սպիտակ մազերիդ մեծարեմ, ինչ YouTube, ժիվոյ լեգենդը ստե է։ Հեսա կասենք կանի էլի, հլը դավայ, ֆաս։ Մի րոպե, բայց ախր մենք մի քիչ ուրիշ ձև էինք պատկերացնում այդ վարելը, որ տենց ինքը տենց մտնի, բոլորին տենց իրանով անի, տենց գան, ժողովուրդը իրա հետևի։ Shut up! Ես որ վարում եմ, ուրիշ մարդ եմ դառնում, baby։ Յոշ, հլը կլասը ցույց տուր։ Բարի երեկո։ Այսօր հավաքվել ենք այս համալիրում, լիրում։ Այս երեկոյին լիրում։ Մեկ հարսանիք, 2 զույգ, 4 հոգու զավակ, 8 հոգու թոռ, 7 որդով սեղան նստեք, 4 մոդանի սեղանի շուրջ, կենաց ասեմ մի բերանով, դուք այն լսեք 2 ականջով, 3 մատով թաս բարձրացնեմ, հարսին պես-ին ուղարկենք առաջի գիշեր, կարմրած ու ամոթխած դեմքի թշեր, կարմրած ու ճտտցած ուրիշ թշեր, 2 կրծքեր ու 1 Արա ձոշ եսուր խորացար, արա, թող պեսեն կխորանա էլի։ Շոքեցի, իջակս հանեմ, մնամ կուրտկով, որ կուրտկես, հանեմ մնամ պիջակով։ Շոք ես, բայց կան խորացար, բայց չես շոքի։ Դաժե ես շոքեցի։ Լավ, ենթադրենք տենց թամադայի հետ քիչ թե շատ հասկացանք։ Իսկ երգիչների պահով ինչ խորհուրդ կտաք։ Երգիչների պահով է պրոբլեմ չկա։ Ռիաննա, Բիոնսե, Դուա Լիպա, Լիպա Դուա, Ստինգ, Ստրինգ։
Գուրգեն Դաբաղյան։ Սաղին, դուք պրոստ ասում եք ինչքան փող եք նախատեսել, ես զանգում եմ այդ կազմակերպչական հարցերով։ 10,000 10,000 զանգում եմ Գուրգեն Հլեր աստու արա։ Զանգում եմ Գուրգեն Դաբաղյանին։ Իվային զանգի։ Գուրգեն պրիվետ։ դրամ։ Հա, գիտեմ, ջոգել եք։ Գուրգեն, ստե հարսանիք են ուզում, քո ուզած թիվը տալիս են, ապեր։ Գգաց երկես։ Լավ, հասկացա, լավ։ Ինք հիմա Ռուսաստանում է, ասեց կարա գա երկի գնա, ուշեմ այդ հարցը կարանք լուծի։ Ես հիշեցի։ Ես YouTube-ում վիդեո չունեմ, հաստատ չունեմ։ Արա ձոշ պապանցվի էլի, արա։ Ուրեմն մի հատ ավելի լավ բան ասեմ։ Մենք ունենք մեր սեփական երգչուհին, որը ավելի էժան է նստում։ Ռայա Շանսոնը։ Ինքը ոնց որ աշխարհում միակ երգչուհին է, որ ռուսական երգերը թարգմանում է հայերեն։ Կանչեմ։ Կանչեք։ Եվ այսպես Ռայա Շանսոն։ Մամայի սրասո ես մի կատի խմաշեմ ու ես միայն ակշեմ բեսամ սիրը հարված եմ գործամբում եմ ես նրա վրա ես նայում ու ասկանում եմ գործամբում եմ ես ոչ մի բան նրա մասին չգիտեմ ու գործամբում եմ ես Ручки, наши товарищи, опа! Եթե չեք հավատում, կարաք մտնեք YouTube-ում նայեք, ես վիդեո չունեմ։ Արա ձոշ, արա կտամ կլոպ կվես, արա, սուս մնա։ Ասեմ մի հատ հետարքիր փաստ Ռայա Շանսոնի մասին։ Ուրեմն ինքը որ դարավ մեգա աստը, որոշեց իրան մի հատ բեմական կեղծանուն մտածի ու իր անվան կողքը ավելացրեց Ռայա։ Շանսոնը շատ շաբլոնանում է։ Ամեն երկրորդի անունը Շանսոնը։ Շատ։ Բայց ինչ եք կարծում, հարսանիքին արժի շանսոն։ Դե դուք պետք է որոշեք։ Դե մենք կարծում ենք, որ չարժի։ Դուք շատ սխալ եք անում, որ կարծում եք, որ չարժի։ Որտեղ մարդիկ հաշտիկի վրա խմում են, ցխվում են, հլզվում են, ուզում են շանսոնի տակ պարեն։ Այա պրոստը աբիդնի է։ Արա եթե դու էլ ես YouTube-ից խոսած է, դիսլայքի բութը կմցնեմ վյուտ։ Ես այդ մոմենտով չեմ ասում։ Ես ստեք այնաս դուք ուրիշ երկչու եք կանչում։ Դուք եք երկում։ Ում։ Ինչքան է։ 15,000։ Այսինքն երկելն ու վարելը իրար հետ 30,000։ Չէ, 15,000։ Այսինքն երկելը ծրի է։ Չէ, 15,000։ Վարելն է ծրի։ Վարելը ասել է 15,000։ Իրար հետ 30,000։ Չէ, 15,000։ Վարելը 7.5, երկելը 7.5։ Չէ, 15,000։ Միասին 30,000։ Էբիլ են արա։ $15,000 մերս։ Սրա գլուխ մի դրեք, էսի մեկը համուզելու էլի։ Արա երիք չի դու իմ գործին վայցելն ես, այդ ճիշովկա։ Ճիշովկեն ես եմ, թե դու 10,000 դրամով արսանիք ես երկում։ Դու 15,000-ը վարում Բայց լասա 15,000։ 15,000։ Լսի 10,000։ 10,000։ Տեսա, ես 10,000 մենակ զուկանի թուղթ եմ արել։ Ինչ եք տաշա։ Ուտում եմ էժան անաստան։ Լսի, դու երիք չի իմ գործին վայցելն ես, խպես գործին զոհարը զապատաչելու դրնես։ Պապանա, մի րոպե, պապանա, հա պապա։ Քուրիկին տաման աղջիկ ես եմ։ Դա պապա, ապերիկ էտ իրար ենք ճանգրում։ Ես քուրը աղբեր է։ Չէ, իրանք տարբեր մերերից են, նույն հորից։ Պրոստը հերը տարբեր պապերից է։ Բայց տեսված կլնի։ Տո ես շատ գիտեմ այ աղբեր, ինչ գրել են էտեղ խաղում եմ։ Ճիշտ ասած, ձեր գները մեզ մի քիչ հարմար չեն, էլի մենք երևի գնանք ավելի էժան ինչ-որ կազմակերպություն։ Մի րոպե, ես, միլացի ոչ կա։ Ես անում եմ սուպեր առաջարկ։ Ուրեմն մեր թամադա ձոշը աշխարհում միակ թամադան է, որ կենացները ասում է տրիդե։ Տրիդե։ Տրիդե կենացը ո՞րն է։ Հեսա կտենակ, ձոշ հլացուստու։ Հելեք նայեք։ Ուրեմն իմ կենացի էությունը դե է, որ ինչ ասում եմ էկրանի վրա տենում են։ Սիրելի սեղանակիցներ, այսօր այստեղ հավաքվել են իրար ամենամոտ հարազատներն ու բարեկամները։
Ձեզ ցանկանում ենք երջանկություն։ Ուրախություն։ Թող ձեր կյանքում անախտայելի փորձություններ չլինեն։ Հավերժ կյանք ձեզ։ Թող ձեր կյանքում ստաբիլություն լինի։ Սիրեք իրար։ Անհոգ եղեք։ Ու ամենակարևորը թող շատ շուտով ձեր ընտանիքում լսվի երեխաների ճիչը։ Ու սրանից հետո ռեսկի մտնումա Ռայա շանսոնը։ Փչացած, Գիշերայի դիդերն եղվածով են բեղավոր Լկտիկին, մոթերների բույցները մարվարում են Շմաղլաշի տաղարիշ Այս փչացածի երկտե կարակ նվիրեք օրինակ խոսքի հարցնա քրոջ օրն Կամ արսի մորը Լավ, եւ մի հարց էլ տամ ու մենք որոշենք, հա, ինչ ենք անում Հարսանիքից հետո, այդ սեղանին մնացած ուտելիքները կարող ենք, չէ՞, մենք մեզ հետ տանենք տուն։ Քաշվել է։ Բամեր քարը ո՞րն է դա։ Իհարկե չիլնի, հաջող։ Եթե չիլնի մենք համաձայն չենք։ Ո՞ց համաձայն չեք։ Ռայա ձո Մենք շարունակում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղենիս-ին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն Quiz եւ Accessorize խանութ սրահներին։ Շնորհակալություն New Yorker խանութների ցանցին համագործակցության համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների նրբագեղ դիմահարդարման համար։ Շնորհակալություն Meline Beauty գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե մեր խորին շնորհակալությունը Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Եվ այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, վստահ ենք, որ կհանդիպենք հաջորդ շաբաթ ուղիղ ժամը 9-ին Շանթի եթերում։ Շնորհակալություն։